Հարգելի պարոն Խղվաթյան, Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ենզորամասի հրամանատարությունը շնորհակալություն է հայտնում ձեզ, ձեր համայնքի բնակիչ Շավարշ Դավիթի Փոլադյանի հայոց բանակի շարքերում անմնացով ծառայելու պատրաստական ու լիարժեք հայրենյաց պաշտպանով համալրելու համար։ Դուք երկբայորեն կարող եք հպարտանալ, որ նա պատվով է կրել հայրենիքի պաշտպանի բարձր կոչումը և բարեխղճորեն կատարել հայրենիքի հանդեպ իր սահմանադրական պարտքը։ Հայրենիաց պատվի զինվոր լինելու այդ պատրաստակամության դարձնոցը անկասկած ազգային արժեհամակարգի կրողը սիրով, միությամբ, առաքինությամբ, հավատարմությամբ առաջնորդող ձեր հայկական ամառ ու ավանդապաշ զավակն է։ Մենք շատ ենք կարևորում բանակի հանդեպ ձեր վերաբերմունքը, տրամադրվածությունը, ըմբռնումը, հանդուրժողականությունը, հավատնուսերը։ Բանակի ուժը, որքան պայմանավորված է արհեստավարժությամբ, մարտունակությամբ և սպառազինությամբ, նույնքան ու ավելի երաշխավորված է հասարակ զինվորի ոգեղենությամբ, խանդավառությամբ ու բարոյահոգեբանական վերելքով, իսկ այդ ոգևորությունը և հոգեբանական ամրության ակունքը բանակի հանդեպ ժողովրդի սերն ու հավատն է, այնտեղ, որտեղ բանակն ու ժողովուրդը միասնական են, հայրենիքը անպարտելի է։ Երիցի շնորհակալ ենք հայրենանվեր և նպատակասլաց, խոհեմ ու կարգապա, ընկերասեր և պատվախնդիր, վճռական ու արիական, զինվորական ավագերութության սկզբունքներն ու պահանջները ընտանեկանի պես հարգող ու պահպանող հայորդի հայրենիաց պաշտպան դաստիարակելու գործում նշանակալի ներդրման համար։ Արժանավորին արժանին մատուցելը մեզ համար եղել և մնում է ամենահաճելի ու ցանկ պարտավորությունը կյանքում։ Թող այս շնորհակալագիրը դառնա ձեր համայնքի հայրենասիրական դաստիարակության արհավատչան։ Երախտագիտությամբ ու հարգանքով Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ենզորամասի հրամանատար։